Պաշտոնական այցով Հայաստան ժամանած Վրաստանի վարչապետին ընդունել է Նիկոլ Փաշինյանը։ Երկու երկրների ղեկավարների քննարկման առանցքում է եղել Հայաստանի եւ Վրաստանի միջև ռազմավարական երկխոսության մասին հունվարին ստորագրված հռչակագիրը։ Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակությունը Ժնևում մասնակցել է միջխորհրդարանական միության 148-րդ վեհաժողովին։ Ազգային ժողովի նախագահը հանդես է եկել ելույթով։ Սուրեն Պապիկյանը խորհրդանում ներկայացրել է կառավարության ծրագրի 2023 թվականի կատարման ընթացքի եւ արդյունքների մասին ոլորտային զեկույցը։ Ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի հերթական նիստին ներքին գործերի նախարարն էլ ոստիկանության կառուցվածքային վերափոխման վերաբերյալ նշել է, որ ծառայությունը որպես մասնագիտական կառույց զարգանալու է 4 սենասյունային ուղություններով՝ քրեական ոստիկանություն, պարեկային ծառայություն, ոստիկանության գվարդիա եւ համայնքային ոստիկանություն։ 3 ժամը 15-ի սահմաններում նռնակներով զինված 3 անձ մոտեցել են ներքին գործերի նախարարության ոստիկանության նոր նուրքի բաժնի հերթապահ մասի բաց պատուհանին, սպառնացել են ձեռքի նռնակներով պայթեցնել հերթապահ մասը։ Մրցակցության պաշտպանության հանձնաժողովն առաջին անգամ ուսումնասիրել է ազատականացված էլեկտրոէներգետիկական շուկան եւ նախաձեռնել է քննարկումներ բիզնես համայնքի ներկայացուցիչների հետ։ Տարածաշրջանային եւ եվրասիական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի արտահերթ նիստում Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագրի 2023 թվականի կատարման ընթացքի եւ արդյունքների մասին զեկույցներ են ներկայացրել Էկոնոմիկայի, Ֆինանսների նախարարներն ու Արտաքին գործերի փոխարտգործնախարարը։ Մարտի 25-ը ամբողջ աշխարհում նշվում է որպես տուբերկուլյոզի դեմ պայքարի համաշխարային օր։ Տուբերկուլյոզի հակազդման 2021-25 թվականների ազգային ծրագրի շրջանակներում իրականացված միջոցառումների արդյունքում 2023 թվականին հիվանդացության ցուցանիշը կազմել է 13.5% եւ 100 000 բնակչի հաշվով 2015 թվականի համեմատ նվազել է 63%-ով։ Հայաստանի ԱԳՆ-ից էլ հայտնել են, որ համաձայն պաշտոնական հաստատման մարտի 22-ին Մոսկվայում տեղի ունեցած ահաբեկության հետևանքով զոհվածների թվում կա 1 հայաստանի քաղաքացի։